İmam Büyük Sorus kısmıyla. Sıkısıyla. Çok ya. Force kısmıyla. İmam Balev. Balev. Bolorin. Of. İmam Kınaşçı. Amez Diduma. Eto. Eğer ki. Amel inçe tutturdu. Ağotabülçün Greninç. O hangarın dağısı. Tak. Nahapes asın vor teman. Collection'ներն ismi varken testim ոնց է ցույց տալիս ամեն դեպքում նորմալ երևում է թե չէ ինչը վերև բարձրացնեմ խոսով գրել ես մի քիչ վերև բարձրացրա ես քոյի չեմ ստը մի հատ մարդ կա բանը բարձրացնեմ գրքի իմ անն օբյեկտ օբյեկտ գրեմ միշտ մի բան փոխվում է գծիկներ օբյեկտ օբյեկտ եմ ես բե իր համար այո լավ կճշտենք երևի Kane-ը հին ոստասավ YouTube-ին երկար տանջվեցի ու ուղեցի, բայց Так. Ոնց որ ձենը մաքուր է։ Որակը չգիտեմ, ոնց որ սխալ եմ դրա, որակը։ Так, չէ մաքուր է։ Էկրանը դեպաց իրա։ Էկրանը բաց եմ Discord։ Ահա մենակ լուսին են չկա մեր թիմից։ Հա, Շուշանն է գրել։ Մեկ է Շուշանն է։ Հիմա ой, հսկսենք խնդրից ու դե քանի որ ոնց որ Նեո Արմինեն էր ասել, սպոյլեր արեցինք։ Թեման արդեն գիտեք մի քանի օր առաջ ու հնարավորություն ունեիք զրուցել, ոնց որ կարդալ ու նայելու եւ այլն, բայց ես դες ասել եմ մի արեք այդ բանը, սկզբից հասկացեք խնդիրը, հետո այսինքն իմ ներկայացածը հասկացեք, հետո իշքան ուզում եք կարդացեք այլ աղբյուրներից, հա, ես կուզենայի որ իմ պատկերացածով հասկանայիք, հա, այն հիմքով, որ ես համարում եմ ավելի հեշտ պատկերացնելու համար, հետո մենք ինչ գրականություն ուզում եք օգտվել, չնայած գրականություն օրինակ Shield-ից այն կողմ տվյալ պահին սրա հետ կապված չգիտեմ, նացածով գրելա, հիմնվելա շիլդի վրա, իմա տաղմուկ կա, շատ պատով որ իմա տաղմուկ կա, որտեղի ծաղմուկ կա, չէ նորմալ է, Արմինեն գրելա, որ իմա տաղմուկ կա, հա թեթև խոսում ես վերջում ինձ խշովում շոցանի քիչ, հա երևի շարժում, հա երևի շարժում դրանից է, դե չեմ կարող չշարժվեմ, ես շարժու հաստավորություն։ Так. Ինչ է ասում Արմինը, դու ես ընդհատը, որտեղ կանգ առա, հիշացրու ինձ։ Շիլիցեան գրականություն չկա։ Տվյալ թեմայի համար է ասում։ Ավելի ճիշտ ես չեմ հանդիպել։ Կարող է եւ ավելի լավ բան լինի, բայց չնայած կա ինտերնետում հարմար գրականություն կա, ամեն մեկը ճիշտ է, իա ձևով է ներկայացնում, բայց ես հիմա փորձեմ իմ ձևով ներկայացնեմ, հա, ավելի ճիշտ խնդիրը դնեմ այն անկյունից, որ անկյունից ավելի հեշտ է պատկերացնել, թե որտեղից մարդկանց մտքով, որի ճիշտ ծրագրավորների մտքով անցա, որ
տվյալ գործիքները պետք են։ Так, սկսենք խնդրից հենց։ Էլի սպոյլեր ըղած թեմա է, ով որ ներկա էր այդ պահին։ Ունենք massive, չէ՞։ Massive ունենք ու հիմա այդ massive-ը գրեմ, իրա massive-ին գրեմ։ Մեկ վարկյանց թե իս աղմուկ են անում, սիրում են էլ, հարևան որ պատին խփում եմ, գիշերվա կես, չգիտեմ։ Լավ։ Discord-ի բան էքրան որ բացրես, ինչ մեծացրու։ Հա, մեկ էլ։ Так, ունենք massive-ist, հա։ Աշխան են մտքիս տելը կտրում 3 կողմից ու չատում ինչ-որ մարդակրում, ինչ-որ խնդիր ունենք, լավ, ունենք massive, լավ, հետո դրանք վերադառնանք, հա, ունենք massive, ինչ-որ թվերով, ինչ-որ խնդրի լուծման համար, չէ։ Հիմա ես դսմյած սենց հաստվեցի, ինչ խնդիր ունենք massive-ի դեպքում։ Կարակ նորից է հա։ Հա, ամենավատ բանը որ նկատեցինք։ Լավ, սկսենք։ Սահմանափակ է ինքը իր հիշողությունը, իր բանը, սահմանափակ է երկարությունը բանը։ Մի քիչ լավ չասացիր։ Հիմա ես ասեմ։ Մեր massive-ը որ կա, հիմա եթե ես ուզենամ մի հատ տար ավելացնեմ, հա, մի հատ տար ավելացնեմ ես massive-ի մեջ, չեմ կարող, որովհետև եթե ես սահմանեցի massive-ը, ես սահմանում եմ իր երկարությունը, ինչպես նաև դի, եթե մենք խոսքի սա գրեինք, այլ տեսքով գրեմ, երբ որ միանգամից ինիցիալիզացված չի, հա, բոլոր պարամետրերը գրելու ենք, նո int ու chops, չէ՞, պարտադիր։ Պասկի իշկան աստեղ, 6 է, այսենց պետք է գրեի, ու եթե ես փորձեմ 7-րդ ավելացնել համ այստեղ, համ այստեղ, կբերի խնդիր, չէ՞, ընդհանուր առմամբ կբերի exception, այսինքն բացառություն, որը դեռ չգիտենք, բայց մենք այդ զզվելի երևույթին, որը դեռ հիմա չեն կարողում կառավարել, շատ հաճախ հանդիպել են, չէ՞, տնայիների ժամանակ։ Հիմա ինչ անենք, որ մենք ունենանք մի քիչ մեծ massive, թազը տար ավելացնենք այդ massive-ի մեջ, հա, ուզում ենք նոր տար ավելացնել, դրա համար գիտենք, որ կա գործիք, որը կոչվում է arrays, հիշում եք իր massive-ը։ Լավ, եթե չեք հիշում, հիշացնեմ։ Ասում եմ, որ իմ massive-ը նոր massive-ա, որը իրենից ներկայացնում է կրկնօրինակ, հա, massive-ի, բայց երկարությունը մի քիչ մեծ, այսինքն վերցնում եմ massive-ի երկարությունը, հա, ու գումարում եմ 1, այս պահից սկսած իմ massive-ը փոխվեց, դարավ ուրիշ massive, բայց իրականում ի՞նչ է տեղի ունենում, ստեղծում է նոր massive, ընդհանրապես նոր massive, հա, ու այս massive-ը նոր արժեք է ստանում, լրիվ նոր արժեք, ու այս massive-ի հետ ինքը ոչ մի ընդհանրություն բացի արժեքներից չի ունենում, պարզվեր, շատ լավ, որքանով է հարմար, ով մտավ, Շուշա մեկ, բարի վերադարձ Շուշան,
Որքանով է հարմար այսպես աշխատել։ Հա, ի դեպով կարա ասի վերջի տարը ինչ արժեք ունի։ Եթե հիշում եք, էլի ես կլոնավորման գործիքից։ Վերջի տարը ինչ արժեք ունի, թե վերջի տարի ինդեքսը, չգիտեմ։ Չէ, վերջի տարի ինդեքսը իհարկե 6 է լինելու։ Հա։ Ինչ արժեք է ունենալու, այսինքն եթե ես ասեմ սիստեմա outprint հենց հիմա mass ամբերի mass 6, ինչ է լինելու, ինչ կտպ 40-նոտ ինչու 40-նոտ, բայց դա 1-2 3, 4, 5, 6. Մի այն չէ մետ ասը։ Չէ, չկա 6-րդը 0-ից պիտկա հաշին, չկա 6-րդը։ Այս տողը չենք անտեսում, այս տողը չենք անտեսում, պարտադիր մի հատ մտածում ենք, ինչ տեղ ունեցավ։ Լավ, հիշացնեմ, այս մեծացնում էր մասիվը։ Մեծացնում էր massive-ը, մենք ստեղ գրում ենք, թե ոչ միայն մեծացնում է, նաև նեղացնում է։ Ինչա տեղի ունենում։ Ասում ենք, որ massive-ի կրկնօրինակն ենք վերցնում ու ինչ երկարությամբ։ Երբ որ երկարությունը համակտում էր, ինքը 1-ին 1 կրկնօրինակվում էր, եթե քիչ էր գրվում, նշանակում է նեղանում է, իսկ երբ որ ավելին գրում, ինքը լայնանում է։ Թվեր բային ինքը լայնացել է։ Լայնացած հատվածում ինչ արժեք է ինքը տեղադրում։ Default. Default. Այդ կամ 0. Բայց խի 1. Ինչու պետք է ավելացնի 1? Ուրեմն 0. Ուրեմն 0. Լավ է, չի, թե ինչու, հա, ինքը ավելացնելու է 0. Մենք եք համոզվենք դրանում, տկ-տկ-տկ, արի, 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 ես ուրի բանացուս տարը, հա, 0. Այսինքն, բոլոր են հատվածներում, որտեղ մենք լայնացնում ենք, այսինքն, եթե ստեղ գրեք 5, հա, օրինակի համար, ապա ամբողջ այն հատվածը, որ ավելացել է, այսինքն 5 տարը, որ ավելացել է, ենք լինելու են 0-ներով։ Համոզվենք դրանում։ Տակ, համոզվելու համար մի անգամից ես ասեմ, որ ինքը էլի օգտագործի այդ հետևյալ գործիքը, ու ասենք դպի, հա՞։ Նորից միացնենք ու բացենք այն փոքրիկ պատուհանիկը, որ ունենք։ Տեսեք, 5-ը 0 վերջում ավելացավ։ Հիմա ես կարող եմ այդ 0-ների հետ աշխատել։ Հիմա խնդիրը, լավ, սենց կարող ենք իրան լայնացնել, փոքրացնել։ Բա հետո։ Բա եթե ես ուզում եմ մեջտեղում ավելացնեմ կամ սկզբում ավելացնեմ։ Շատ է, չէ՞, բարդանալու խնդիրը, պատկերացնում եք, չէ՞, բարդության աստիճանը։ Կամ էլ լավ, ինչ որ պահից սկսում եմ փոփոխականները ջնջել ու ինձ պետք է, որ այդ փոփոխականների տարածքը ոչ թե նալ լինի, հա, ոնց ինձ պետք է, որ ինքը լրիվ ազատվի, ինքը չխանգարի մեր աշխատանքին։ Ստացվում է, ես պետք է նույն գործիքով նեղացնեմ, չէ՞։ Ուտի արդեն ես ձեր չի տա։ Ձեր տանը JavaScript-ի պես փոշ ինքը ունի, կարան կանենք։ Դե հիմա գալիս ենք այդ երջանկությանը, հա, հիմա հենց այդ խնդրին եմ բերում, որ շատ անհարմար է աշխատել տվյալ մեխանիզմով։ Ճիշտ է, այսպես ավելի արագ է աշխատում, քան ստե այն գործիքները, որոնք ստեղծվել են, բայց անթատ հետևել, ղեկավարել, այստեղ լայնանում է, այստեղ մեծանում է, ու երբեմն խնդրի իրավիճակներ կան, որ անգամ անկանխատեսելի է, ինքը կմեծանա, թե կփոքրանա, հա, ու որտեղ ինքը կավելանա։ Այսինքն ես տվյալ պահին, եթե ուզենամ այս երկու թվերի արանքը ինչ-որ բան ավելացնեմ, հա,
իմ համար շատ բարդ կլինի, որովհետև ես պետք է սկզբից լայնացնեմ, սա տեղափոխեմ, չէ՞, հետո նոր այստեղ նոր թիվ ավելացնեմ։ Ով չհասկացավ ինչ ասաց։ Հա, հասկացա։ Ես ուզում եմ թիվ ավելացնել այս բազմության մեջ։ Հա, ասես բոլորին պետք է տեղաշարժեմ, մի հատ նոր թիվ ավելացնեմ։ Հարմար չի։ Ու հենց այդ ու իաննման իրավիճակների համար ստեղծվել է այդ հասկացողությունը, որը այսօր պետք է քննարկի collection-ը։ Այլ խնդիրներից էլ է ինքը առաջացել, այն թվում, որ երբեմն մեզ page-ի ընդհանրապես ինդեքսավորում, հա՞, ճիշտ է, ինդեքսավորումով ինքը ավելի արագ է աշխատում, հա, որ ամեն տար գիտենք ինքը որ երրորդն է, կամ մյուս խնդրին վերադառնանք, որ մենք ստե պարտադի նշում ենք տիպը, հա, եթե մենք ուզում ենք աշխատենք մասիվի հետ, մենք ստիպված ենք նշել տիպը, ճիշտ է, ինչ-որ սենց տարբերակ են առաջարկում, որ օգտագործել object, հա, object massive սարքել, այնտեղ տեղադրել ինչ մտքովը տանցնում է, բայց չենք մոռանում, որ այդ նույն massive-ից անելուց, հա, մենք ստանում ենք object, ոչ թե տվյալ տարը, հա, ունիք ասեն ես ինչ ապերը։ Հասկանալ է ինքը, որ պիտ վերադարձնել, massive չի բանալու։ Հա, ինքը ոչ թե պահում է ազատ տիպեր, այլ պահպանում է իրանց օբյեկտի տեսքով, ու եթե ես հիմա անգամ ցիկլ սարքեմ, for each սարքեմ, ինքը նաեք ստեղ բան կանի, string կրեմ ու մենք ստեղ կհուշի, որ ստեղ object-ը, հա, տեսակ։ Ու հետ աշխատելուց ես object-ը աշխատելու անդադ ստուգելու, թե այս տիպը ինչ է, ու այդ իմ համար նոր բարդություն է, հասկացաք, մյուս problem-ը, որ բացի նրանից, որ ես նշում եմ, թե ինչ չափի է ինքը, ուտե ես ունենում եմ լրացուցիչ գործողություններ, ունենում եմ նաև երկրորդ խնդիրը, որ պարտադիր պետք է կոնկրետ տիպի հետ աշխատա, կոնկրետ, ես չեմ կարա ասեմ ինքը ցանկացած բանը։ Ահա, հենց այդ հիշում ենք ու գալիս ենք մի հատ հետաքրքիր բանի։ Так, հիմա collection, ինչու է բոլոր գործիքները կոչվում collection հետ, որովհետև բոլոր իրա հիման վրա ստեղծված գործիքները ժառանգել են հենց collection interface-ը, այսինքն եթե ավելի փորձեմ մստակ ասել, collection-ը դա interface-ը, այսինքն կանոնակարգն է, որի հիման վրա ստեղծվել են այլ գործիքներ, ամեն գործիքը ստեղծվել է կոնկրետ իրավիճակի համար, այսինքն եթե մեզ պետք է չակուչ են սարքել, մեջը աշխատելու գործիքը կա, հա, եթե մեզ պետք է եղել, ինչ ասեմ, ուրահը բան, փոցը, մեջը դու իա հիման վրա կարայի սարքերի փոցը, հա, որովհետև աշխատել հենց որպես այդպիսի մեթոդ մեջը կա, լավ, եկեք աբստրակտ չխոսամ, բանով, հա, սարքեմ մեր collection-ը որպես այդպիսին,
հիմա կգրեմ մի բան, որը չեք հասկանում, բայց ընթացքում ձեր համար կբացահայտվի տվյալ արտահայտություն, հա? Collection-ը, որտեղից անունը, իմ կարծիքով գուշակել պետք էլ չի, հա, միանգամից հասկանում ես, որ նկատի ունեցել, որ գործ ունենք բազմության հետ, ու դա միայն թվերի բազմություն չի, այլ իրերի բազմությունը, հա, այսինքն դու ունես մի բան, որ, այսինքն իրերի մի քանի իր, մի քանի օբյեկտ, մի քանի երևույթ, հա, կոլեկցիա ինչ-որ բանի, ինչ-որ մեկը սիրուն թարգմանեց, հայերեն ոնց էր, կոլեկցիան, հավաքածը, հա, ինչ-որ բանի հավաքածու, ու առանձնահատկությունը այն էր, որ իրանք կարան նույն տիպի չլինեն, այսինքն հավաքածուները կարան լինեն մի քանի հատ, հա, այսինքն կարա համ ենթադրենք հավաքածուն մտքից գալիս է շորը, հա, կարա լինի շորերի հավաքածու, որոնք իրանք դիզայնով, գույնով, ոնդեղ աղջիկն է ավելաց կիմանան, հա, ոնդեղ տարանջատիչ ֆակտորները, բայց տարանջատիչ ֆակտորները շատ-շատ են, ու իրանք կարան տարբեր լինեն, կարան սպորտային լինեն, կարան հանդիպման համար, և այլն, և այլ, հասկացաք միտքը, հա, ու ինչ ա ստացում, ստեղծվել է մի ինտերֆեյս, որ ասում է, որ ես կարամ հետը աշխատեմ, ինչ ա ասել, ես կարամ պարզեմ, թե քանի հատ իր կա մեջը, հա, արդյոք ինքը դատարկ չի, մեջը պարնակում, ոչ ենց լավ եսը հերտով ես գործիքների վրա եղ կանցնենք, հերտով գործիքների վրա եղ կանցնենք, ու ամենակ կարևորը ինչ մի քիչ առաջ ես ասեցի, տեսնենք գծագրի վրա, ես էլ գծագիրի մի քիչ առաջ դահանլոդ է անում, որ ձեզ ծույստ է, հիմա միատ YouTube-ում նայեք նորմալ երևում է, ու ես բացատրեմ ինչ ա ստեղ նկարած, սպասում նայեք, ու կայն լիչը դինամ, կարող մի քիչ մկնիկը ներքև տանես, երև մա պրինցիպի, Ինտակ, պրինցիպը հաստատ, դավա, հա, իմ կարծիքով պետք է, որ երևա ստեղ չի կարելի, մկիչ, հա, երևումա, բարձասնել, չէ, թե տանում ես ընդեջի փոխում, նորմալը, լավ, նայք, ամենա վերևում կա ինթերեյբլ, ինթերեյբլը ոչ թե ազդում է կոլեկշնի վրա, այլ ինքը համալերում է, ինթերեյբլը էտի հիմքը չի, ինթերեյբլը լրացումն է, հա, ի տարբերություն մնացածի, ինթերեյբլը ստեղծած է նրա համար, որ մենք կարողանանք աշխատենք կոլեկշնի անդամների հետ, ինթերեյբլը մեզ տալիս է բոլոր տարերը ինտերատորների տեսքով, դա կտեսնենք կոդի մեջ, հա, կոդի մեջ կնարկենք, ծույս կտան, ստեղծված է collection-ը որպես interface, բայց նրա մեջ նկարագրված է հիմնական այն գործիքները, որով պետք է աշխատել օբյեկտների հետ, հա, որոնք մենք պետք է դասակարգենք, ելնելով դասակարգման տեսակից ստեղծվել են ևս մի քանի ինտերֆեյսներ, ու շատ հաճախ Սամուից լսում ենք լիստը, հա, Սամուն լիստը շատ ասի, այսինքն ժամանակակից enterprise-ում առանց լիստ պրոյեկտ դժվար է հանդիպել, հա, ճիշտ է, նորից եմ հիշացնում, ինչ ասացի, որ ինքնուրույն գրվածը մասիվով ավելի արագ կլինի, քան ստե լիստով, այսինքն ամեն խթրի համար կարակ ավելի
կարշ լուծում գտնեք, բայց լիստը ինքը ընդհանրացված լուծումը ու լիստից ծնվում են ոնց տեսնում եք մի քանի ոնց որ կլասեր, որոնք շատ հաճախ օգտագործում են ու ձեզ կարծիքով լսած կլինեք Արայի լիստի ու LinkedIn լիստի մասին, որովհետև կարդում եք ինչ տիպի հարցազրույցներ են լինում ու հարցազրույցներում հանդիպումը, հա՞։ Так. Նորից գնացինք. Interable collection-ի որ գալիս է որպես բաղադրիչ, որ հնարավորություն է տալիս ստեղծել ինտերատոր, որը հնարավորն է։ Մենք գործիքն է, որով անցնում ենք տարերի վրայով։ Ամեն տարը կարողանում ենք վերցնել, նայել կամ ջնջել ընդհանրապես։ Բայց Interable գործիքը ժառանգվելով այլ ինտերֆեյսների կամ կլասների մեջ կարող է ունենալ այլ տեսք, օրինակ լիստի, Array list-ի մեջ ինքը կարա լինի բան, ոնց էր կոչվում, այսինքն լավ, ինտերատորի այլ տեսք, այլ տեսակ կա, հիմա հոգնածում շուտ չեմ մտաբերում անունը, չնայած հեսա կնայենք կասեմ, հենց մեջը երևա, որ Interable-ը փոխարինված է, այսինքն ստեղծած է ևս մի կարգ ավել կլաս, հա, որով աշխատում է լիստը, որը լրացուցիչ գործիքներ ունի ու զգալի շատ, ավելի շատ, քան թե սովորական ինտերատորը։ Լիստը Յանիս ներկայացնում է իր տեսքով ավելի շատ massive-ի, հա, որովհետև այնտեղ տարեր են, շատ դեպքերում դասակարգված։ Նույնպես կարելի աշխատել ինդեքսների հիման վրա, հա, այսինքն առաջին տարը վերցնել, երկրորդ տարը, այսինքն նշելով ինդեքսը կարելի է տարը վերցնել։ Բայց ի տարբերություն massive-ի լիստում դու կարող ես գերազանցել նախնական չափսը։ Անկամ երբ որ դու ստեղծում ես լիստը, դու կարող ես իր մեջ ընդհանրապես տար չունենալ ու հետո ավելացնել, անկամ չնշել ինքը ինչ չափս ունի, այսինքն ի սկզբանե քնքիրի չափսի մենք ավտոմատ վերացնում ենք։ Մյուս խնդիրը լուծում է ինվերսիայի միջոցով կամ wildcard-ի միջոցով, այսինքն ես այն խնդրի մասին եմ ասում, թե ինչ տիպ ուզենամ պահպանեմ, հա, massive-ում ինչ տիպ ուզենամ չեմ կարողանում պահպանել, միակ շուստի պահը դա օբյեկտի տեսքով պահպանելն է, հա, որը լրացուցիչ հակառակը դժվարություն կստեղծի հետո աշխատանքի ժամանակ։ Իս լիստի դեպքում մենք կարանք օգտագործենք wildcards ու ազատ հետո աշխատենք, այսինքն ցանկացած տիպ պահենք, հետո մեջից ցանկացած տիպի տեսքով անենք ու աշխատենք։ Պարզ էր այդքանն։ Հա, պարզ էր։ Եկեք միանգամից անցնենք հենց collection-ի, collection-ը տեսնենք list-ի տեսքով, հա, մի քիչ առաջ որ գրել էի, ու քայլենք առաջ ամեն polk-ին հերթով նայենք, նաք, տաք, ինչ է ուզում այն, հա, ուզում էի գնել մեր կլասը, այստեղ սարքել եմ collection ու հիմա collection-ի գործիքներն ենք նայում, հիմա հատուկ ես սարքել եմ collection ոչ թե list, որ տեսնենք հիմնական գործիքները collection-ի ու հենց հիմա կտեսնենք նաև iterator-ի գործիքները, բայց միջև այդ ես կուզենայի մտնել նորից այս կլասի նկարագրության մեջ
ու ցույց տալ, որ հեսա interable, որի մեջ կա ընդամենը 3 գործիք, դա ինտերատորի ստացումն է, ուրա, ավելատ, ուրա, split iterator-ը։ Հա, հա, նեք, ցիկլով հանելը, ավելացնելը, եկարքյան, հա։ Իսկ ինտերատորը ինքը իր մեջ ներառում է արդեն, նայեք, սկաների ծանոթ գործիք, հա, նայեք, հեզնեք, ինքը հարցնում է գոյություն ունի թե չէ, եթե գոյություն ունի ինքը true-ը տալիս, եթե չկա false, դա կիրառում ենք։ Next-ը վերադարձնում է տվյալ տիպը, հա, տվյալ փոփոխականը, որին մենք հասել ենք։ Հիշում եք, չէ՞, սկաների։ Պստը սկաների մոտ առավելություն կա, որ մենք կարող ենք ասենք next int, հա, next line։ Այստեղ ընդամենը next-ը, որը վերցնում է տվյալ պահին գտնվող փոփոխականը եւ մի քայլ առաջ է գնում։ Այսինքն ինքը, եթե առաջի տարի վրա է, next անելուց հետո այդ առաջի տարի արժեքը ստանում ենք ու գտնում ենք արդեն երկրորդ տարի վրա։ Մեկ է remove-ն, remove-ն էլ ջնջում է տվյալ տարը, որի վրա մենք գտնվում ենք։ Okay, հիմա դա ցույց տանք։ Так. Ապսոս, որ հոգնացեմ, բայց շատ լավ թեմա է, չեմ կարող կենտրոնանալ, սիրուն օրինակներ ասեմ, բայց կհասցնենք, խոսանք ու մշակենք գիտելիքները։ Հիմա առաջի քայլը, որ կծանոթանաք, դա collection-ում տար ավելացնեմ։ Իմ կարծիքով ով անգլերեն գիտի, կարա գուշակի, ես այստեղ ինչ եմ գրելու։ Ալա, տեսա, տեսա։ Ադ։ Հիմա, քանի որ ես չեմ նշել տիպը, բայց collection-ը ինքը իրանից ներկայացնում է ինչ ժողովուրդ։ Massive. Object-ը բան չի, object չի։ Չէ, collection-ը massive էր։ Ուրիշ բան է massive, որպես class-ի տեսակ է massive։ Ինքը interface։ Ընդհանրացված class-ը, հետ է ուզում ասել։ Հա, generic-ը։ Հա, քանի որ դիմացը չեմ նշել, ինքը սպասում է object, բայց մենք կարանք նշենք wildcards, կարանք նշենք ու ճոխ-ճոխ աշխատենք, բայց իտվել պահին object-ները մեզ լրիվ բավարարում են։ Իտվել պահին ուզում ենք հասկանանք երևույթ, հա, collection։ Արդենք ավելացնում ենք մի քանի հատ։ Ոնց նկատեցիք, հա, ես չեմ նշում ինդեքսը։ Դե չէ նկատեցի։ Ես պարզապես ավելացրեցի։ Ինքը ավտոմատ ինդեքսը ուղղում է։ Հա, ինքը ավտոմատ ավելացնում է collection-ի շարքում, ինքը չի ինդեքսավորում։ Ինքը մենակ ավելացնում է։ Ավելացնելուց հետո, երբ որ ես ուզում եմ արդեն հետը աշխատեմ, հա, ես կանչում եմ մեր հզոր iterator ջաջային։ Iterator, հետո ասես iterator-ը դի, նույն iterator-ը փոցեն դրան։ Ինչ, չէ, մենք բանը iterator-ը միանգամից collection-ից ուզում ենք։ Նայով չի iterator-ը առաջնայա։ Հա, ասես մի բան են չեմ ուտում, ասես հոգնած եմ։ Iterator, ահա։ Ահա, iterator։ Այ կարենք դնենք, որ հեշտ լինի, բայց ինչ որ է, թող բանի տեսքով։ Ու ասում ենք collection ջան, դու մեզ iterator-ն։ Ահա։ Հիմա պարս խնդիր լուծենք, այս ինչ որ ավելացրել ենք, հա, տպենք։ Դրա համար ասում ենք, ոնց որ սկանի դեպքում էր, iterator has next, այստեղ ասում ենք, որ ինքը
Սիստեմ ադպրին տանի, ինտերատար, հետ, next. Լիաննը հասկացար ինչ հարեցինք նա։ Ստեղ չի լիաննը։ Մենյակես թե են է բոլորը։ Տվել պահին ուզում եմ ձեր ռեակցիան լսել։ Վրասեմ միարժեք բոլորը չէ, բայց ընդհանուր հա, բայց շատ հարցնելով։ Տվել պահին collection-ի ընդամենը որպես collection, հա, օգտագործվել է ad գործիքը։ Այս մասը արդեն օգտագործվել է նախորդ ինտերֆեյսից, interable interface-ից գործիքները, որոնք են այդ գործիքները, դա has next-ն է, որը ասում է տվյալ collection-ում, այսինքն այն տարի վրա, որ տվյալ պահին մենք գտնվում ենք, հաջորդ տարկա թե չէ, եթե կա, ինքը դե հետևաբար արդեն կաշխատի ցիկլը։ Ցիկլի մեջ մենք ասում ենք, որ տուր այդ տարը ու մի քայլ առաջարա։ Հա։ Այսինքն, երբ որ մենք օրինակ մեկում ենք ու եթե կա երկրորդ տարը, ինքը հասելու է true։ Հենց true եղավ, ինքը մտավ այստեղ, ինքը կտպի երկրորդը, բայց մի հատով կավելանա ու կդառնա ստեղ արդեն 3։ Ինքը կստուգի 3-ից հետո տարկա, թե չէ, ու այդպես շարունակ ինքը դե սկանի, սկան որ արել եք, սկաներով որ աշխատել եք, ինքը նույն մեխանիզմով է աշխատում, ընդամենը next-ի մի հատ գործիք կա, next ու tip հասկացողություն չկա։ Հիմա աշխատացնենք ու համոզվենք, որ ամեն ինչ նենց է, ոնց որ ես ներկայացրել եմ։ Ահա, 1, 2, 3, 4, օքեյ, տպեց դրան։ Մյուս գործիքները collection-ի, հա, հա, չէ, interable-ը որ ասել եմ, այն մյուս գործիքն էլ ասել, նայք, հիմա, որ ես ստեղ ասեմ if, չէ, ինձ երևի հապանապետ։ Ստսարք եմ ինդ, այը։ Ինչ ենք անում, ասում էի, որ այը հավասարը 3-ին, ինտերեյբել, չէ, սխալ արտասանում, սխալ էլ գրում, ասում է, որ remove անի, ձեր կարծիքով, որ տարը կբացակայի, այս պահից սկսեց, այսինքն, որ տարը ստե չի տպի, որսը, remove-ը ջումը այն տարը, որի վրա տվյալ պահին մենք գտնվում ենք, եթե ես երկրորդում ենք երկրորդում ենք հիմա չասացիք, որ տարն ամնում, երեկը կջնչ ուրեմս, եթե երեկը ուրեմս remove անի, երեկը պտեհան են երեկը, Սինքը չորոր տարը ստանում է նորա, հետո պանորում չէ, երեկոցոր բերևը մի հատ ավելաստանում, ներքև հարը չկա այդ տարը։
Լավ։ Մի հատ հետաքրքիր բան։ Հենց սկզբից, որ պետքա պատկերացնենք։ Հիմա ստարտամ։ Ու մի հատ նայենք, որ ինչ մնաց, հա։ Ով հասկացավ։ Ով կարա բացատրի ինչու տպեց այսպես։ Պրոստ կոդին նայելով։ Սա կարող քայլ-քայլ նայենք կամ երկուսով համ ոնցով։ Տեսա, չենջեց ինքը մեջից։ Երեքը։ Բա մեկը ուրա։ Բա մեկը ուրա։ Մեկ ուրա։ Ուրա էս։ Տքքիա։ Դեռ next-ը ստուի դրա համար հաջորդ էլեմենտը, ոնց որ առաջինը չի վերցը, երկրորդից է սկսել հաշվելը։ Որովհետև ինքը մեկը վերցնում է, հետո նորից նման ներքև երկուսը փոխանցում է, բայց չի վետ վերևը երկուսը կար արդեն, դրա համար ինքը մեկը բացում է։ Մի վարկ է։ Մի վարկ։ Երբ որ ինքը 3-ն է։ Չէ՞, ասել եմ երբ որ Երբ որ 3-ն է, ինքը պետք է ջնջի։ Մեկը շատ շուտ է, ոնց է։ Ինչը այն չի ես պատմության մեջ։ Լավ, չեք նկատել։ Ես ասացի, որ ինտերատոր next-ը, այս next հրամանը անցնում է մի քայլ առաջ։ Մի քայլ առաջ է գնում։ Պարզ է, թե՞ չէ։ Հա, առաջի էլեմենտը չի վերցում, երկրորդից է վերցում, այնպես է ասի։ Հա, հիմա ի՞նչ է ստացում։ Այն, որ ինքը վերցնում է մի քայլ առաջ է գնում, հաջորդ քայլին ինքը նորից իրան ջնջում է, որովհետև ինքը նորից 3-ն է։ Այսինքն իրականում այս քայլի վրա, այս քայլի վրա ինքը ջնջում է 1-ը։ Ու եթե ուզում ենք, որ ստացվի այն, ինչ որ մենք ուզում ենք, այստեղ դնում ենք i։ Բայց հիմա ուրիշ բան տեղ ունենա։ Ինչն է բացակայելու։ 1-ը։ Չէ, 3-ն է բացակայելու։ Մի հատ էլ ուշադիր նայի։ Ինչն է բացակայելու։ 1-ը, 3-ը, հետ նույնն է։ Ասա, սպասում։ Բայց դժվար բան չեմ հարցրել, էլի, այնպես որ ուշակելի բան եմ հարցրել։ Հեսա մյուս հարցը կգանք։ Հիմա ասա։ Ինչու։ Ինչ ասեմ, սաղ տպեց։ Հա, ինչու սաղ տպեց, ասա։ Լավ, հենց գրեմ հաջորդ տողը, դու կհասկանաս ինչու տպեց։ Ես գրում եմ, դու մտածի։ Միչև կաղը, միչև իմ գրելը, դու նկատես, որ ես քեզ խաբել եմ։ Եվ եք վերցրեին 3-ա, 3-ի հաջորդը 4-ա, 4-ը 3 չի, դրա համար սաղ տպեց։ Երևի, հա։ Հեսա այս պահից, հայենց այս պահից, դուք կնկատեք, որ ձեզ խաբել են։ Բայց ի՞նչն եմ խաբել։ Ես ուզում եմ, որ դուք ասեք, ինչն է ստեղ խաբվածության պահը։ Խեմ ես համարում, որ դուք խաբված եք։ Ու ինչն է բացահայտելու սա, որ ես սա գրեցի։
Պետակը սովորական ֆորի չէ։ Հա։ Լավ։ Սա ինչ է անելու։ Այս ֆորի չի ինչ է անում, ասա։ Սա մասա քեզ եմ հարց տվում։ Ալեքսին տարերի վրա եք գնալու է տպելու ասախ տարերը։ Բոլոր տարերը, չէ։ Ինտերնետը դրանպես մենք անում։ Դե ինքը կամպիլից հետո գիտես ինչ է ստացում։ Սամ ջան, դա է թեման խոսած։ Այ ինտերնետը ի՞նչ է դառնում կամպիլից հետո ֆորիջ։ Պարզեր հիմա։ Թե էլի չհասկացաք ինչ տեղ ունեցավ։ Այ մի հատ գնամ դե։ Ցիկը քիչ է դպս սախ տպել է դա։ Ա որովհետև մենք ասել ենք, երբ որ 3-ա իրան մեջից ջնջի։ Իսկ I-ը իրանից ներկայացրել է տվյալ կոնստրուկցիայում ալգորիթմ որպես ֆիքսատոր, որովհետև ինքը դրանից հետո տվյալ արժեքը, որը մենք ստացել ենք, փոխանցել է այստեղ։ Բայց ցանկացած դեպքում ինքը ջնջվել է, բայց որպես փոփոխական ինքը պահպանվել է, ինքը collection-ի մեջ է ջնջվել, ոչ թե հիշողության մեջ։ Okay, ես մի քիչ առաջ հարց տվեցի, ես մոռացա ինչ էի հարցրել, ասացի կարևոր բան ես ասում։ Բան չի մոծ։ Հա, դու ասացիր, բայց ինչ տեսք ունի, ինչ տեսք ունի կամպիլից հետո մեր կոդը։ Հա, կամպիլից հետո։ Ահա, հիմա դասինը չեմ տերում մեր ժողովուրդ։ Մերոտը։ Հա, AM from dasin։ Так. Ինչ է օրսից սիրում, որ ֆորիչա սարքե։ Սա ասի չէ ֆորիչա սարքե։ Նե, բայց բանի մեջ ստեպի մեջ ինչ է ավելացրել։ Որ դու խոսքի դիպտի բանը լսել, Բերտոզն է սա։ Հա, ասենց ճիշտ անդան ուրան որ մտածես սպարս բանա գրված, բայց խոսքի սենց գրես կասեն գիժը, կակ մինիմում էլի։ Պետքի որ ինքը այս փոփոխականը հանել է դուրս, գլոբալ է սարքել։ Չէ, պարզա, բայց ստեղ հակառակն է արել։ Ֆորիչն է ինչ ձևա սարքել։ Հակառակը ինտերատորը ֆայլով աջոգիտավ ավելի արագ կարա աշխատի ֆայլը ֆայլացնել։ Հա։ Լավ, սա ոնց որ մենակ դու պատկերացրիս թե ինչով ինչի մեջով ենք անցնում, հիմա ես կոդը փագեմ ու նայենք նորից մեր, հա, ավելացրեցինք, վերադառնանք մեր collection-ին ու մյուս հրամանները նայենք։ Collection-ը մենք կարանք, դե ինտերատորը ստացանք, կարանք ավելացնենք միանգամից ուրիշ collection, հա, ու ինքը կվերադարձնի true կամ false, այսինքն մենք կպարզենք տվյալ նոր collection-ը ավելացել է թե չէ։ Շատ հարմար գործիք, հա, բայց դեռ պահին չեմ անի։ Մյուսը, ինչ կարելի է անել collection-ով։ Ահա, collection-ը մաքրել, հա, բայց որոշ collection-ի տիպերի դեպքում, նամանավանդ list-երի շարքից ավելի հեշտ լուծում է իրանից ներկայացնում իրան նոր արժեքավորելը, հա, այսինքն ոչ թե տաս մաքրել հրամանը այսպես, հա, այլ իրան տաս նոր արժեք, այսենց չեմ ասի բոլոր դեպքերում, բայց շատերի դեպքում դա ավելի արագ աշխատում, քան թե այս մաքրել հրամանը։ Okay. Так.
Մաքրել է, հելը որ էլի մեզի պեղի չի մաքրել, իչը մաքրեցինք ինչի հետ ենք աշխատելու, ու մյուս հրամանները մենք, collection-ի, հա, այս է դա վրաման, են որ ինքը կստուգի դա տարկա թե չէ, հա, ինքը ասումա մեջը տարկա թե չէ, հաջորդը collection-ից, տակ, չէ, իրոտ է, Ինտերատոր, ահա, սա հանելն է, կոնկրետ տարը, հա, կոնկրետ տարը կարանք հանենք, ու իհարկե, երբ որ մենք աշխատենք ցիկլերում, հա, մեզ պետք է լինի սայզը, այսինքն, քանի տար կա տվյալ collection-ի մեջ, այսինքն, եթե massive-ին զուգահեռանենք, հա, length-ի, հա, length-ի, ալտերնատիվան է collection-ում, այսինքն այս բոլոր գործիքները ինչ կա, եթե մենք խոսանք տվյալ պահին, միանգամից անցնենք են նրան, ինչը անվանեցինք list, հա, իրա մեջ այս բոլոր գործիքները արդեն կա, բայց list-ը քանի որ լուծումն է, լրացուցիչ լուծումն է, ելնելով նրան, որ massive-ը չի կարող ու ինչ-որ բան ու մեզ պետք է massive, բայց լրացուցիչ հնարավորություններով, այդ լրացուցիչ հնարավորությունները առանձին գործիքների տեսքով լրացված է collection-ի հիման վրա, դրա համար, հա, մեկ է սենց մի հատ հետաքրքիր բան կա, ժողովուրդ, այս դեռ չեք բրծել, դա ասա, նոր ենք սկսել, մենք նոր ենք սկսել, հա, խնդիր ունենք, նայք, դե կոկրոջ եսը կմիանամ, նայք, հիմա ինչ կա, նայք, մեպը ինքի իրենով, ճիշտ է, դեռ չենք խոսացել, մեպը ինքի իրենով collection-ի ժառանգ չի, բայց ինքը ընկած է այլ collection-ի կլասերից, որից մեկ օրինակ set-ն է, այս set-ի մասին եք խոսանք, լավ, հիմա այս, ինչն ենք բաստողել collection-ներից, ինչ հրաման ենք բաստողել, որ չենք խոսացել, են equal span է դրանք ասել ես, դե նա equal span-ը եկելա object-ից, դաժը to string-ը որ կա, դա եկելա object-ից, ինքը բան չի, ինքը իրանով չի, ինչ կար, որ չնայց լավ կարանք կսը բացենք, իր տենենք ինչ ենք բաստողոտ, հա, collection, ու կամ են, որ գրում ենք race get as list, հենց ինչ-որ բան, հա, շատ կարևոր գործիք, շատ կարևոր գործիք, to array մեկ դատարկ տարբերակով, մեկ էլ մուտքային արգումենտով որպես object, ինչ ասա անում, սա եղաց collection-ը վերացումա massive-ի, պարզա, չպատկերացրիք, այսինքն, եթե ես ուզենամ ես collection-ը ինչ-որ պահից սկսած արդեն օպտիմալ հետա աշխատեմ, դե collection-ի ինքիանով ավելի ծանրա, կանստե, չնայց collection-ի ճիշտն ասենք, էլի տարբերակներ կա, որ massive-ից էլ է արագ լուծում, բայց որոշ խնդիրներ ու որոշ դեպքերում, հա, դակ, եթե մեզի պետք լինի տվյալ տարերը առանձին վիքսել, մենք կարանք դա վերցնել, ելնելով հրանից, որ collection-ում ունի անմիջական հրաման to array, okay, հիմա այստեղ են նույն վանելն է, ինչ-որ ես collection-ի մեջը, օբյեկտի տեսքով, տակ, հիմա ասենք են մնացածի մասին, թե կուս և նկարով է ինքնայում, հիմա միատել ասենք ու արդեն ամեն մեկին առանձին մոտենանք ու նկարագրենք, նորից ենք ասում, լիստը հենց անգամ անունն է հուշում, որ ինքը ծանք է, ծանք, հա, ծանք է օբյեկտների,
Այսինքն, եթե մենք պրիմիտիվ դնել անգամ եթե պահում ենք, ինքը պահում է իրենց օբյեկտի տեսքով, այսինքն, եթե int է, ինքը integer է, հա, եթե parse տիպենք ուզում պահենք, ինքը չէ, ինքը փոխարինվում է իր օբյեկտով, եթե boolean ենք ուզում պահենք, ինքը ոչ թե parse տիպն է պահում, այլ պահում է boolean որպես օբյեկտ։ Ինչ եք գրում երեխիք, չեմ կարողանում կարդալ, ոնց տեսնում եք, հա, ձենը գալիս է, բայց չեմ տեսնում։ Տակ, մյուսը set-ն է, իմ, ասենց ասեմ, ինչ-որտեղ շատ սիրելի գործիք, որը շատ խնդիրներ է թեթևացնում, մանավանդ sorted set-ը։ Set-ը պահպանում է բոլոր տարերը իր մեջ, այսինքն list-ի նման է, բայց տարբերություն list-ի ինքը բոլոր տարերը ստուգում է կրկնօրինակը կա թե ոչ, այսինքն ամեն մի տարը, որը set-ում կա, ինքը յուրօրինակ է, այսինքն իր կրկնօրինակը իր մեջ էլ չկա։ Դուպլիկատ չի պահում։ Այսինքն հա, դուպլիկատ չկա, եթե ես գցել եմ 5 թիվը, ես նորից 5 թիվը չեմ կարող գցել մեջը, որովհետև ինքը արդեն մեջը կա։ Խոսքի գրեցի, անունը խոսքի Վարդգես, Վարդգես էլ չեմ կարա մեջը ավելացնել, որովհետև արդեն կա։ Պարզ էր։ Պարզ էր։ Տակ, այս բարը… Իսկ եթե անհրաժեշտանը ոնց են կանում, եթե պետք է երկու հատ Վարդգես լինի։ Երկու հատ Վարդգես։ Դե հասեցի, մեջ ինչ են կանում։ Նայեք, ի սկզբանե ուրեն սխալ collection-ի տիպ եք ընտրել։ Եթե ձեր մոտ կա կրկնօրինակ, չէ, տիպ չեք փոխում, եթե ձեր խնդիրը, նայեք, դուք վերցնում եք set-ը այն դեպքում, երբ որ ձեզ պետք է, որ ինքը յուրօրինակ լինի, հակառակ դեպքում դուք հակառակը ծանրաբեռնում եք, հա։ Okay, ահա։ Եթե ձեզ պետք է, որ կրկ, եթե ձեզ պետք է, որ կրկնվի, դեր list-ը կա։ Հա, այսինքն հենց set-ի նպատակը այն է, որ ինքը լինի չկրկնվող։ Set-ը իր հերթին ունի իր ժառանգ sorted set-ը, որը շատ հավես բան է այն տեսանկյունից, որ ինքը միանգամից արդեն անգամ անունից երևում, որ ինքը միանգամից դասավորում է, sort-ավորում է, ելնելով տիպի comparity պայմանով։ Այս բառը շատ հաճախ սխալ եմ արտասանում ու անգամ լեզվագետների հետ, անգլերենի մասնագետների հետ խնդիր եմ ունենում, դենց որ չեմ արտասանի ու չեմ ուզենա, որ YouTube-ում հետո խնդան ձայնագրությունը լսելու։ Սա նեց է անում, որ պահպանվում է, նայեք, list-ը հնարավորություններ տալիս ամեն տարին անհատական մոտեցում ցույց տալ, մի քիչ ցույց կտամ, հա, իսկ տվյալ ինտերֆեյսը այնպես է սարքած, որ դու իր հետ գործ ես ունենում, մենակ tour vehicle պահպանի, հա, ասես մեխանիզմով, հա, ֆիֆոլիֆոսը վեր աշխատում։ Ինչպես ասում են, չէ՞, FIFA-ն սկզբունքով էր աշխատում, այնտեղ որ սկզբից մտնում էր, վերջից դուրս էր գալիս այդ բանը աշխատում։ Հա, այսօր կարդացել եմ, այտենց էր։ Ճիշտ է, ճիշտ է կարդացել ու լուսոն ճիշտ է ասել, բայց այդ ինչ որ դու ասում ես, պետքա դեռ ցույց տալ, որ պատկերացնեք։ Այո, ինքը սենց ասած ինչ որ նեքին օչերի դունի ու մի տար ավելացնելն ու հանելը, դու պետք է լրիվ մտածված անես, որ չստեղծես ինֆորմացիայի կորուստ կամ ծանրաբեռնվածություն։
որովհետև լիստերի մեջ տես պրոբլեմ կա, որ մի հատ խոսքի տալը հանում էր, ինքը հակառակ ինդեքսավորում էր անում, ոնց որ այդ առաջինը գալիս էր իր հետևինի տեղը, n1-ը, ոնց որ մինուս 1 էր էլի սաղելնում։ Դա ինֆորմացիայի բանը էր դերվում էլի, ոնց որ ծանրաբեռնվում է, սկսում էր դանդաղ աշխատել։ Դամը սրանց մեջ կարող է լինել։ Ջան, ուսինեն եկա աշխատել, հա։ Հա։ Մյուսը իր ժառանգը, որը գրեթե նույն սկզբունքով է աշխատում, բայց լրացուցիչ ֆունկցիոնալություն ունի, ինքը նենց է անում, որ տվյալ շարժը ներքի լինում է փող կապակցված տարերի հետ։ Այսինքն, եթե կա մի տար, ինքը հաջորդ տարի մասին գիտի, հա, իսկ հաջորդ տարը գիտի իր նախորդի ու հաջորդի մասին, այսպես է սկզբունքը սրա։ Պարզ ասացի, թե հակառակ ինչ որ նես ձևակերպեցի, որ շփոթվեցիք։ Նայեք, հիմա նենց է ստացվում, որ տարերը, որ կան իր մեջ պահպանված, ամեն մեկը պահպանում է իր նախորդի մասին ինֆորմացիա ու հաջորդի։ Այս մի բանն էլ, ինտերֆեյսն էլ երկու կողմն է նայում այդ էլեմենտի, համաճը անցախն է նայում։ Հա։ Ասենք եթե նայում է ինքը կարա, խոսքի այն մի էլեմենտը դու ճնջես, բայց… Այդ որի մասին եք ասում։ Դեքյուն։ Դեքյուն։ Հա։ Ասա։ Ինչ-որ լինքեդ լիստ եք խոսում։ Չէ, հրի չենք ասում։ Դե LinkedIn list-ը անգամ նկարից երևում է, որ ինքը երկու լիստերի, ասում եմ երկու լիստ, երկու ինտերֆեյսների ժառանգն է։ Հա, ինքը համ դվուխսվազնի է, հա, ասենց ասած, համ էլ ինքը տարերի ամբողջականությունն է։ Ցանկա։ Okay, հիմա մյուսը, որ sense նեղացած կանած map-ի մասին, որ ասացինք, ինքը յանից ներկայացնում է մեխանիզմ, որ ինդեքսավորումը մենք ենք ընտրում, հա? Այսինքն, երբ որ մենք աշխատում ենք list-ում թվերի միջոցով ու massive-ներում, հա? Մենք թիվ ասում ենք, ու այդ թվի տակ հասկանում ենք ինչ որ տար։ Map-ի դեպքում մենք այդ թվի փոխարեն կարանք վերցնենք text, կարանք վերցնենք դաժը double div, հա, ու անգամ չգիտեմ ինչի համար կարելի է վերցնել true false, հա, boolean արտահայտություն, ինչպես նաև ցանկացած օբյեկտ կարելի է մեջը կիրառել։ Այսինքն այն ժամանակ մեր բառը, որի միջոցով մենք գտնում էինք տվյալ օբյեկտը, դա թիվն էր, ինդեքսավորված էր։ Իսկ map-ում մենք աշխատում ենք տարի հետ, ելնելով օբյեկտի հետ ասոցիացիայի։ Եթե մենք խոսքի ստեղծենք text, ապա text-ի տակ կհասկանանք ուրիշ օբյեկտ։ Հիմա գրենք, հա, ինչ որ ճողճող խոսացինք, հիմա հերթով գրենք։ Բայց ես մի հատ շուստրություն եմ արել, հենց կգիտեմ։ Կարելի՞ է հարց։ Ոնց որ չէ։ Իսկ ճանոթով։ Ասա, ինչ ես ուզում։ Նկարը մի հատ կբացես։ Նկարը բացեց։ Ինչ է նկարը կիսատ։ Այսինքն նկարը կիսատ։ Ինչ դու։ Map-ի կեսերը չկա իր ինտիմիդացիաները, hash map չկա, link-ը չկա, abstract map չկա, ոչ մի բան չկա։ Դե տես որ ասես, լիստի մեծ մասը չկա։ Identity hash map չկա, linked hash map չկա, ոչ մի բան չկա։ Ուզում հասկանամ, ինչու պատահական է, թե Google-ի գրել եմ, գտել եմ, գցել եմ հիմա այստեղ, որ բոլորը։ Լիստը կա, array list-ը կա, vector-ը կա, stack-ը կա, linked list-ը կա։ Map-ն այ հիմնականին իր այդ ռեալիզացիաները, որ չկա։ Հա, իդեպ hash map-ը չկա։ Մենակ հեշ մեպը չի, նայ, բանը չկա, իդենտի հեշ մեպը չկա, աբստրակտը չկա, ոչ ինչ չկա։ Հիմա կարևորը հիմքը հասկանալն է, եթե հասկացան ինտերֆեյսը, հետո մնացածին ավելի ոնց որ դաժը լիարժեք հասկանալու համար
զգալի աշխատանք է պետք, հա, որքան էլ ասենք, դա պրոստը պատահական եղել, թե մենք դրանց չենք անդրադառնալու։ Չէ, նենց է։ Պրոստը նկարի մեջ է պատահական sense ստացվել։ Հա, ես download-ը մարել, գրել եմ խոսքի։ Դե չի հասկացել, ասված պրոստը առանձնացրած այն տարբերակը, որը մենք չենք ասնելու, դրա համար հարցրեցի։ Ինչո՞ւ որ նկարնա, օքեյ է, նորմալ է, բան չի։ Դե ես օրինակ priority-ին вообще չէի ուզենա խոսել, պրոստը ես նկարում դաժը կա, եթե ճիշտ ասեմ, ես վերջի անգամ չեմ հիշում կիրառությունը, երևի ինչ որ բանի առիթով խոսքի պրոստը ինչա, ինչ հանդիպելա քաշը։ Հələ, չէ, ես ինձ պրոստը թվաց ինչ որ առանձնացրած այն։ Հա, ուզում եք գրի բաներ, ասում են, հա, դա չէ սովորացնելու ժլատ, չէ, դա իր ուզում ասի։ Այսօր կռուի հավես չունեմ։ Ինչ? Այսօր կռուի հավես չունեմ, խելոք եմ։ Դե ինչ է, դե սենցա, ինչ ես չբացատրեմ, ինչ բացթողեմ, դա լաբորատոր աշխատանքների ժամանակ։ Հա? Ես գիտեմ, որ շատ մեծ է հոգի է դրա համար, այփերից ոչ մի բան չես դգրել, էլի։ Սանձա, հասկացա։ Так, իրականում ասեմ, որ լիստերի մասին կարելի է խոսալ դաժե 20 դասից ավել, որտեղ իրենք շատ են ու բազմազան ու անգամ նույն լիստը կարելի է տարբեր տեսակներից դիտարկել ու անգամ կանոնակարգ կա, որը գերազանցումը 100 էջը, հա, հենց առայ լիստի մասին կանոնակարգը, որը գերազանցումը 100 էջը ու այնտեղ նկարագրված է, թե քանի տարից հետո իշքան որքան ոնց որ արագության կորուստ կունենաք, հա, աշխատելու դեպքում, որ դեպքում մեջտեղում ավելացնելու դեպքում կդանդաղի կամ կարականա, հա, հետո առանձին համեմատություններ կա արել լիստերի հետ, ու ամենահաճախը արայ լիստը համեմատում են LinkedIn լիստի հետ, որ LinkedIn-ն ավելի արագ աշխատում քան արայ լիստը։ Այ խնդիրը նրանում է, որ չէ։ Խի։ Նայ, ստեմ բացառությունները իրականում շատ-շատ են։ Դու պետքա նշես, որտեղ ես ավելացնում։ Որտեղից ես կարդում։ Հա, դի, եթե դու սկզբից ես կարդում, ահա իհարկե, սկզբից կարդալը շահելու է բանը, LinkedIn-ը, որտեղ ինքը սկզբի հետ շատ լավ է։ Բայց ինչքան գնում ես վերջ, հա, որքան վերջն ես գնում, դա LinkedIn-ի համար խնդիր է առաջանում, որովհետև ինքը անմիջապես տեղը հիշողության մեջ չգիտի, ինքը միշտ պետքա հարցնի իր նախորդից, ինքը դուխված ունի։ Սա միջով հասկի է դրան։ Հա, հա, իսկ արայ լիստը, արայ լիստը կոնկրետ, հա, հարցերով է աշխատում ու թվային անմիջական ինդեքսավորումը իր մեջ, ու եթե անգամ ավելի խորը նայենք, ավելի խորը նայենք արայի լիստը, ինքը հենց մասիվ է, ինքը մասիվ է ու օգտագործում է մի քիչ առաջ, որ մենք քննարկում էինք, լայնացման մեխանիզմը, այս տեխնոլոգիական արայի աշխատում արայի լիստի։ Հա, ինքը սկզբից մի հատ 10 հատանոց մասիվ է սարքում, հետո հենց իան պետք է գալի, մի հատ էլ ավելացնում, հա։ Ամեն անգամ դինամիկ իրաչափը կրկնապատկվում է, երբ որ վերջել եմ ուտում ու կեսանում, կրկնապատկվում է դինամիկ ձևով իրաչափը։ Սիրան, իսկ մի հատ այդ նկարը կբացես, ամենը հաճախ օգտագործողները որն են, օրինակ, եթե այդ բյուրո արայ լիստը, արայ լիստը, LinkedIn լիստը, sorted լիստը, ստեղ չկա hash map-ը։ Էդի այն, որ enterprise եթե տեսնես, 80%-ով մեջը այս բոլոր նշվածները կլինեն, բոլոր նշվածները։ Իսկ եթե вообще enterprise տեսնես, այսինքն ցանկացած enterprise եթե տեսնես, մեջը կտեսնես կամ array list, կամ linked list, դա էլ կախված իրենց դիմաց դրված խնդիրը, ու կարա համ array լինի, համ linked, որովհետև ինչ որ խնդրի դեպքում լինի array-ը, մի դեպքում լինի linked-ը, այսինքն ընդհանուր առմամբ որտեղ պետք է
արագ ավելացնել ու դու կախված նրանից թե որտեղ ես ու ավելացնես, հա, դե նայ կարաս համ դիմաց ավելացնես համվերջը ամեն ինչ որ կոնկրետ տեղ 5-րդ տարը օրինակ, հա, միշտ 5-րդ տարի տեղը ավելացնես կամ փոխարինես, եթե պետք է հաշվի առնես որ կա փոխարինում հրամանը, հա, դու պետք է ու ես ասում եմ ինքը 100 էջից բաղկացած գրականությունն է, այդ կանոնակարգը արել է, հա, ու իա իրական ոնց որ բանը այդ կարդալով չի վերջանա, դա փորձ է պետք, որքան շատ անես, ինչքան շատ հետա աշխատես, ինչքան շատ համեմատություններ անես, այդքան ավելի հստակ ու կոնկրետ կիմանաս որ դեպքում որը օգտագործես, օքեյ, հիմա պրոստը ես կաշխատեմ ray list-ի հետ տվյալ պահին, պրոստը ցույց տալու ինչ ունենք, հա, որպես list, list-ի օրինակ հետը կաշխատեմ, հետո կաշխատեմ set-ի հետ ու map-ի հետ ու կհասկանանք ընդհանուր պատկերը, հետո զարգացնել է թե որը որ դեպքում ավելի արագ է, ընթացիկ կլինի, որովհետև կանգնել այս թեմայի շուրջ, ասում եմ, մենք կարանք երկար, օքեյ, ճիշտ է, իմ բացատրելուց հետո մի քանի լաբորատոր աշխատանքներ կանի լուսին, շուշանել կմիանա իր փորձով կկիսվի, իդեպ ինքն էլ ոնց որ արելա, այսօր ներկայացնելու շատ բան կա, գնացինք հիմա առաջ, օրինակներ ցույց տամ, գործիքները ցույց տամ ու զվարճանանք, ուրախանանք որ եւս մեկ գործիք իմացանք, դե սամոն տվյալ պահին չի շահում ինքը այս ամեն ինչը արդեն արել է, վրազելուց հիշենք որ, մի քիչ առաջ նշված գործիքները, այսինքն collection-ին վերաբերող գործիքները կա list-ում, ինչու, պարզ պատճառով, որովհետև list-ը ժառանգն է collection-ին, հա, так, ես քիչ իշնեմ, մա, միջա, ինձ հետաքրքիր է YouTube-ում տվել պահին երևում է թե չէ, ով ռազվել կանի, ես եմ գնացել եմ ռիվարտում, շատ լավ էր, հիմա collection-ից անցում անենք մեր massive-ին ու հիմա ցույց տանք իրեն որպես գործիկ, ոչ թե պրոստը բանի, այլ հստակ որպես ընդհանրացում ցույց տանք ինքը ինչա կարող, հա, անի, օրինակ եթե ես ուզում եմ պահպանեմ, так, տվյալ պահին արդեն պատրաստի ունեմ, ինչ ունենք պատրաստի, չէ, լավ, while-ը շատ շուտ է, որ անենք, եկեք պրոստը անենք string, հա, եկեք string-ի մա, ես ինչ արեց, պայման, list-ի հետ աշխատենք, հիմա արայ լիստի, ավելի ճիշտ լիստի գործիքներով անցնենք, սիրան են երկրորդ չակերտերի մեջ պարտադիրակրենք թե չէ կրում, նայեք ինքը սկզբի սարքում է ընդհանրական տեսք, հետո վերցնում է վերջնական տեսքը, ընդհանուր առմամբ գրես չգրես 8-րդ վերսեից սկսած ինչ որ խնդիր չկա, ինքը ամեն դեպքում բանի ժամանակ կամպիլից հետո կստանա այն տեսքը որը ամենաճիշտն է, այսինքն Java-ի նիշ կա մտածելու, սա թողում ես GVM-ի վրա ոնց ուզում ես թո կրուտիտ լինի, օքեյ, կատակ է, լուրջ չընթոնեք, Java-ը շատ է մտածում օպտիմալ կոդի համար, հա, ցանկացած ծրագրավորող եթե ուզում է լավ կոդ, ինքը մտածում է օպտիմալ կոդի վրա պահով, հիմա դե քանի որ ինքը collection-ն է, նորից կրկնեմ, ինքը ունի այն հրամանը, որը ուներ collection-ը, ավելացնում ենք, տվյալ պահին, քանի որ մենք նշել ենք ընդհանրացումը, որ ինքը string-ը, այստեղ կարանք ավելացնենք մենայն string-եր, հա, դե
Լուսոյի սիրած բարդն եմ գրում։ Այ։ Մեկ է Սամոյի սիրած բարդն։ Եկաս սիրած երկրորդ բարդն է գրես։ Ահա։ Չգիտես որնա։ Որն է, մյա տա սա, վելասնեմ մեր ծանքում, սա չսիրված, լուսի չսիրած բարերն են, լիսնը այդ բարերի, ասեք, մի բան, այո, այո, բայց այդ բարը կապակցություն է, լավ, մի բան, ապրես, ապրես, ուշադիր ես, ահը, հիմա, դե պարզ ավելացեցինք, բայց պահիտակ եկանք ու փոշմանեցինք, փոշմանելու համար մենք ասում ենք, որ տվյալ տարը, այսինքն որը հենց լուսին են չի սիրում, ինքը չի սիրում առաջին ու վերջինը, նշանակում են մեջ տեղինը կարանք փոխենք, ասում ենք, որ տվյալ պահից մեր երկրորդ տարը չզարմանակ, հա, թե քիչ ասացի երկրորդ, գրեցի մեկ ծրագրավորով, հա, հիմա փոխում ենք ու Արմինեն փորձում է հիշի Լուսինեի մյուս չսիրված բառը, չկա Արմինեն, ուրեմն կասի Լիաննան, Լիաննան կհիշի, չեմ հիշում ինչո՞ւ մենք Լուսի չես սիրում։ Երեք տարբերակներն էլ հանգիստ կարաս ասես։ Երրորդը չենք հիշում։ Ա, լավ, ճիշտ է, կատ ու, ահը, ասում է կատ գրի պրծի, չէ, այդ պատմությունը մի հատ տարի համար կրի վարեց, ահը, հիմա փոխեցինք կատ ու, հասկացակ չէ ինչ արեցի, ասեցի, որ տվյալ պահից, այը հենց այս պահից, լիստի երկրորդ անդամը դարավ սա, այսինքն սա փոխարինվելու է, հիմա սովորական ցիկլ եմ բացում, որ բոլոր այդ տարերը տպենք ու մի հատ էլ գործիք ցույց տամ, հա, ինտայ, հավասարը 0, համպերի, այը փոքրը, դե ստեղ հիշում եք, որ collection-ից ունենք size հրամանը, չէ, ու պլուս պլուս, այդ, հանգիստ, հիմա, մյուս գործիքը, որ ուզում էի այստեղ ցուստայի, դա, գետնը, հա, գետ ու այստեղ գրում ենք իրա ինդեքսը, իրա ինդեքսը, որ իմա համազենք որ փոխվելա, գրեմ մեկ, հա, հիմա որ տարանջատվի մնացացից, չէ, խի մեկ գրեցի, բոլոր թոտպի, մեկ ցիկրի մեջ էլ խեմ գրեմ, հիմա ստեմյ այս առանց տանցնենք, որ նայինք ինչ եղը, այ, ուրա առանչկա, առանմը, բացենք, մեկ իշտ ճանապարովը մասնում, երկար, որ լավ լինի, հոպար կատու մի բան, այս էլ բանը, չսիրված բարվի կույտը լուսնի, օքեյ, ինչ կարացանք անենք, կարացանք ավելացնենք, կարացանք փոխենք, կարացանք վերցնենք, մետ հարցելի, ասա, ասենք մի կիչ տենց դժվար չի, խոսկի ունենք մետ 1000 էլեմենտ անոց, տենց 1000-ը տարով բան, ոչ ենք հաշվետանք 500 ես իմ քան երորդ բանը փոխենք, չենք կարան խոսկի այդ անունը ունեցող բանը փոխենք ուրիշ մի բանով, ինդեքս չգրենք էլ, իտենց մեկ չգրենք ասենք, երկրորդ ինդեքսը ասկանանք, որ շատ ենք,
Չէ, դու գործողությունների հաջորդականություն ես արդեն ասում, այնտեղ ոնց որ string-ի դեպքում, ա դու կարաս index-ով մի օրը, ես իշ այդակ բան ասա։ Դա որ set-ը ցարը 1 index-ով։ Նա, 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 նա։ Մեկ պարկյան, մեկ պարկյան, հեսա, նա։ Ես ուզում եմ atom-ը։ Հեսա, նա, index-ով ունես։ Ահա, index-ով։ Index-ով անում ես, այն ինչ որ ուզում ես գտնես, հարի մի բանը, ասենք դարձնենք 2 բան։ Հա։ Ուստեղ ստեղ գործը ավելանում, որ պետք է ասենք, որ set s-ի փոխարինած ուրա։ Հա, փոխարինած 2 բան։ Գեծտորակ։ Հիմա այս երջանկությունից հետո պետք է ապացուցենք, որ դա փոխարինվեց։ Հուսով եմ բացի սամոյից ես ինչ-որ գեժ-գեժ գրում եմ, հասկանում եմ բոլորը։ Ռանին անում, ու նայն պախվեց։ Սար, 2 բան։ Դե string-ի հետ որ աշխատել ես, այդ խնդիր չի լինի, ու string-ից ծանոթ էլի գործիք կա, որը բանն է, container-ը։ Ըհը։ Որ խոսքի ասում է, կա տվյալ բանը թե չէ։ Սկիր։ Այս input-ին արդեն եկել է collection-ից։ Հա, կարևոր, շատ կարևոր բան, որ չի եկել ոչ մի տեղից ու շատ պիտանիա դա adna index-ով, այսինքն վերևի գործիքը, այս գործիքը, բայց index-ով։ Ինչա տեղի ունենում այս դեպքում։ Երբ որ ես կոնկրետ ավելացնում եմ տարը ու ինքը մնացած կողի հարևաններին ցենց բրթում է, ինքը կանում է իրանց տեղը։ Ոնց որ ֆիզկուլտի ժամին, հա, ֆիզկուլտուրայի ժամին մարտիկը մի քիչ ուշացած են գալիս, աղին բրթում են, որ իրանց տեղը կանեն։ Հա, այդ նույն իրավիճակը կարանք իրականացնենք լիստի միջոցով, պրոստը հիմա նշում եմ ինդեքսը, որտեղ ենք ուզում լինի, ասում ենք, որ օրինակ մի բանից առաջ լինի, ուստեղ ասում ենք հեսա։ Հա, ճիշտ է, այսի մյուս բառնա, որ լուսնեի դուրը չի գալի, ես ավտոմատ ստացվեց։ Հիմա start ենք տալիս ու նայում ենք, որ ինքը ավելացրեց հենց այն տեղում, որտեղ ես նշեցի, բայց ինքը մյուսին ոչ թե փոխարինեց, ոնց որ set-ն էր, այլ ավելացրեց։ Օքեյ, գնացինք առաջ։ Նայենք ու հեսա։ Օքեյ։ Օքեյ, թե չօքեյ։ Ահա, այո, այո։ Այո, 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 այո։ Ձեն հանեք, ժողովուրդ, այսքանը հասկացաք։ Հանկարծ գոց։ Հա, հարց տվեք, ոնց առանց հարցի։ Այս նայեք, ստեղ list edit դու կավելացրիք առանց այս նոր ֆունկցիան copy paste անելու, բայց որտեղ copy paste։ Վերև նայեք, մի հատ վերևն եք գրեք կատուի համար for each, բայց հետո երբ որ ուզեցաք մի բան ավելացնել, նորից այդ for each-ը կրկնեցիք, բայց list edit հեսա ժամանակ չկրկնեցիք։ Ինչի։ Լիլ, Լիան կներեք։ Ես հասկացա հարցը, բայց ես հասկացա, կլինի պատասխանեմ։ Հա։ Վերևում կատուն գրոստը set արել։ Հիմա ստեղ add-ով ավելացել է, այնտեղ արժեքը փոխել է։ Կոմոդ մի բանը որ գրած է 52-րդ տողը։ Արժեքը փոխել է, դարձել է կատու, այսինքն ավշուտ 0-1 վզգոնա փոխել։ Վզգոնա։ Դարձել է կատու։ Հա։ Պրոստը փոխել է արժեքը, էլեմենտը ունի։ Ու for սովորական for-ով փոթվել է սիսոյի արը, տպել է էլեմենտները։ Հետո նորից արժեքը ավելացել, հիմա նայ add-ը արել, հեսան add-ը արել, այսինքն ավելացրել է երկրորդ ինդեքսը մեր մոտ որն էր։ Մի բան է, չէ՞։ Մի բանի տեղը ավելացրել է հեսան, մի բանը իջել է մի էլեմենտ ներքև։ Ոնց որ մեր տեղի միջանկյալ էլեմենտը ավելացրել։ Հետո նորից system out-ը արել, այսինքն system out-ի համար նորից for-ը պատծվել, որ բոլոր էլեմենտների վրա ու պատծվել է, ապա գրում են, ես չեմ տենում, ով է գրում։ Այո, ես պատասխանում եմ, նորմալ է։
Այսինքն երբ որ ավելացում ա, կարամ նույն forage-ի վրա աշխատեմ, բայց երբ որ պիտի փոխեմ, ես նորից նոր forage-ը հարկավոր։ Չէ, չէ, forage-ը էստեղ կապվում է։ Forage-ը ընդհանրապես տպելու համար են օգտագործում։ Մենակ տարը տպելու համար են, էլի։ Տպելու համար են տարը։ Չի ուզում հասկանալ, խի երկրորդի համար նորից օգտագործեցի, նայեք, վերևի 54 տողում օգտագործեցին, չէ՞, մինչև 59-ը։ Հետո որ ուզեցան 62 տողը ստանան, նորից արեցինք այս forage սիստեմա։ Չէ, forage-ը, նայեք, մենք փոփոխ, մենք ստեղծեցինք, մեջը տարեր ավելացրեցինք, հիմա ուզում ենք տպենք, տեսնենք ինչ է տեղի ունեցել։ Նրանց հետո այդ տպելուց հետո որոշեցի փոփոխություններ, փոփոխություններ 56-րդ տողի ֆորը կփակես։ 56, 56 հիմա լիան, եթե եսի աշխատացնի, ուղակի տպելու համար, որ բոլոր էլեմենտները դուրս բերեն, վերևին ուղակի ընթացիկ տպում էր։ Տես ենի տաքսին։ Հա, ուզում ասեմ, եսի չեն կարա նրա մեջ մտցնենք, էլ չկազմենք այս 66-ից 70-ը, չեն կարա։ Չէ, ես տպում եմ, որ ընթացիկ իրավիճակը տեսնեմ։ Միջև էլեմենտ ավելացնելը տպում է, հետո մեջտեղից էլեմենտ ավելացնում, նորից տպում է, որ դիտարվելությունը տենք, ինքը տպում է, ինչ եղել է, ինչ է ստացվել, հետո ինչա դարել, փոփոխություններից հետո հատուկ են կարա, որ տարբերությունը տեսնենք։ Այս սա ոնց է ազդել։ Որ միջանկյալ էլեմենտ ավելացրա, տեսնի։ Հա։ Հա, դե չէ, մեկ էլ սա, մեկ էլ աշկի համար է, հա, աշկի։ Հա, մեկ էլ Սամոյի ասվածն է արված, այսինքն ինդեքս օֆ են կարել, այսինքն փորձել են գտնենք տվյալ տարը, թե որտեղում է գտնվում։ Հա, հասկացա։ Մի բան է, ինչ որտեղ գտնվում է, ու մենք իրեն գտել ենք, հա, ինդեքսը իմանալով, իրեն փոխարինել ենք երկու բանով, այսա, նայք, հիմա ուր փոխա։ Նայեք, գտանք այդ մի բանը, փոխարինեցինք երկու բանով, որովհետև այդ գործիքը կա, որ տալիս է ինդեքսը որտեղ է, ու կա դրա հակառակ գործիքը, որը վերջից է ստուգում, հա, կարող է երկու հատ մի բան կա, ինքը գտնում է վերջից, դա կոչվում է last ինդեքսը։ Հա, բարձրացնում։ Մերսի։ Так, remove արդեն ասել ենք, ինքը եկել է։ Մենք նորեկ ունենք մեզ միացած։ Նորեկ ունեն։ Ա, ինքն է գրում, ես կներեք չեմ տեսնում, ցավում եմ, որ դրան չի տեսնում։ Հիմա դասինը միացած մեզ Սուրենը։ Սուրենա, հա, օր, գիտեք, իշքան վախտա Սուրենը մեզ գրում։ Չեք պատկերացնի, իշքան վախտա գրում, բայց ես ասացի, որ նոր խումբա ձևավորում։ Բայց նոր խումբա ձևավորվում, ուզում եմ բան լինի, ձեր հետ լինի, հա։ Լավ, դրա մասին հետ հաջորդ դասին ոնց որ ասում են։ Ա, նայեք, ոնց որ massive-ում կար գործիկ, որ ուր է այդ մեր հրաշքը, որ մենք, չէ, ուր է, այսա, այս գործիքը, որ կար massive-ի համար, նույն գործիքը կա list-երի համար, ինքը կոչվում է sublist, ինչ-որ տեղ հիշացնելով substring-ի գաղափարը, հա, այսինքն string-ի այդ գործիքների աննակազմով շատ հեշտակ գուշակել ինչ է կատարվում լիստի դեպքում, ու ամենա շատ հրաշք բանը, որը շատ հաճելի է լիստի դեպքում, դա սորտավորումն է, այսինքն երբ որ ես ասեմ list, ասեմ ինքը, ասեմ sort, ինքը կսորտավորվի, օքեյ, բայց այնտեղ ասում է ուղարկիր պայմանը, հա, ըստ ինչի ինքը պետք է սովորվի, սորտավորվի, օքայիցի, ամեն ինչ փորձով։ Так, ինչ ենք բաց թողել սորտից, այսպես սորտից եմ ասում, լիստից,
add-ը add-all-ը collection-ից եկած, get արել են, index-ները արել ենք, remove sets, չեմ մտաբերում էլ ինչ-որ գործիք, որ շատ հաճախ օգտագործում ու specific չի եւ տեսակով ընթացքում կհիշենք, set անենք։ Ինչ անես։ Ոչինչ, ասում ընթացքում կհիշենք, ինչ են բացողել։ Set-ից օրինակներ դիտարկենք։ Հա, set-ը, հա, set-ը կարելի է դիտարկած։ Լա, set-ը դիտարկենք։ Ինչ ասենք set-ից։ Մենք ասացինք, որ set-ը սկզբունքորեն շատ նման է list-ին, բայց շատ կարևոր մի հատ գործոնով։ Այն որ ինքը նենց է անում, որ իր մեջի տարերը յուրօրինակ են, այսինքն, չէ, ուրիշ բառ կա, ճիշտ է։ Չէ, կրկնվողը։ Հա, չեմ կրկ, չէ, հատուկ բառ կա, չէ, ուզում եմ հիշեմ, որ ճիշտ յուրօրինակը միակն ու անկրկնվող։ Միակ։ Ինչ։ Unique, թե կկնում միարժեք են։ Դե, անգլերեն է, ես հայերեն լավ բառեր եմ ուզում ասել։ Միարժեք։ Միակն։ Լավ, միակն ու անկրկնելին ավելի լավ է, ինչու՞, քանի որ անգլերեն արտահայտությունները։ Լավ, հիմա սարքում ենք սետիկիկ, սետիկիկ։ Ուս իր հետ աշխատենք։ Դե, այս անգամ set-ով էլի վերցնենք string, որովհետև string-ով հեշտ է աշխատել։ Set-ulik, set-ul անենք, հա։ Հավասարա new, ինչ վերցնենք, ասեք վերցնենք։ Ասա, լուս, քեզ եմ սպասում, որն է հետաքրքիր բանը։ Three set։ Three set։ Խի բայց, խի այդպես էտի, խի հենց էտի։ Դե էտի չեցի էտի ասցի։ Լավ, three set։ Կարմայց ինչ կա, կարաս հաշ սետը վերցնաս։ Հա, խոսքի, լավ, ահա։ Հիմա, այս set-ulik-ը… Արի հաշ սետ, էրի վերցրան։ Խի։ Հարց կտամ տեղի։ Չէ, ուրեմն չեն բան, ինչ տարբերություն, վերջում մեկը ես set եմ սարքել, հեշից ինչ ես ուզում։ Հալա, բան չասեցին։ Ասա, ինչ-որ բան կար, լավ։ Իտերատրով անցի վրայով ու իրան remove արա։ Ահա, դնա։ Մենք collection-ը նայեցինք արդեն, մենք collection-ը արդեն նայեցինք, collection-ի մեջ մենք add արեցինք, remove արեցինք։ Հա, մենք էլի արդեն collection-ից գիտենք։ Հիմա մենք պետք է ցույց տանք մի բան ավել արդեն։ Մի բան, որ առավելա collection-ից, հա, ինքը գեննելով collection interface-ի վրա ստեղծված է, մենք հիմա մի բան ավել անենք։ Այսինքն մի բան ավել է դա, դե add-ը էլի կար, էլի collection-ից եկածը։ Մաքրելն էլ է եկած, container-ը արդեն… Իրան routine-ը բանց էլ եկած, թե իրա հենց բանելա collection-ի։ Որը? Retain all։ Դա։ Ինչի՞։ Հենա, retain all, remove-ի տակը։ Չեմ մտաբերում, բայց կարանք նայինք։ Ինչեր գոյություն ունեցող էլեմենտները չի պահում, ինչ-որ։ Հեսը նայինք, այդը հանում ենք հանգիս, control, հետ։ Ռե… T-ից հետո A։ Մի բան սխալ ենք, մեկ վարգան վերադառնա։ Retain, retain պիտի գրես։
Այսինքն collection-ին է, այսի, collection-ից է գածը։ Հա, collection-ից է։ Այսինքն դու հարցի պատասխանը գիտեիր ու հարցն ուներ։ Չէ, որ ասցիր, չունենք այնպես բան, որ չի եկել ուրիշ տեղից massive-ից բան, օրինակ container բանը դի անցել ենք, էսի չենք անցել դրան, ասցիր։ Okay, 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 okay. Okay. Հիմա, լավ, եկեք հենց յուրահատկությունը ցույց տանք ու հասկանանք, թե ոնց։ Հիմա ավելացնում եմ մի շոր մի բան։ Հետո նորից եմ ավելացնում։ Էլի մի շոր մի բան։ Ավելացնում եմ։ Ինչ բանով մին է։ Պարզապես տարել եմ ավելացնում, սենց հետա քրքիր է, հա, անգիս են։ Ներվերս եմ հանգստացնում, ասեմ։ Ահա, հիմա։ Ու մի բան։ Հիմա։ Ով կարա ասի, որ հիմա ես տպեմ իր սայզը, ինչ երկարություն ինքը կունենա։ Չորս բոլշը ստավը կնի դու էլ ոչ մեկ չկա կեզ ասի չու։ Ես ուշ եմ միացի էներգիայով եմ, մյուսները արդեն քնել են աշխի։ Որոնք երբ պատը մի հատա հաշվում։ Որն է մեկ երկու իրեք 4-5 տպելու։ Չէ, սայզ ա տպելու, թիվ ա տպելու, ժողովուրդ, մի խառնեք։ 5 ա տպելու։ Հա, քանի հատա, իշկանա։ Մի բան ունի։ 5-ը տարբեր բան ունի, բայց տարեր են, այ մեկը մեծ է տարը, մեկը փոքր տարը։ Ահ, դու քրիս նկատեցիր։ Դա ճուրա չեմ կարում տենամ։ Եկա էկրան թողած ծմա փուճը։ Ես ասկայի շատ կարեմ կտենասի մոտին թվից սակապի։ Հերախոսով ես, չէ։ Լավ, ես յուրահատկությունը ցույց տամ, ոնց տեսա ժամը արդեն 2-ն է։ Մեփն էլ ցույց տամ, հետո ասենց ասած քար ունենք, տաշելը արդեն ընթացքի վրա, հա, ժողովուրդ։ Որտեվ իրականում ինքը ասես պարզ թվում է, բայց չէ, այդքան էլ պարզ չի, շատ գործ կա ու դաժե ոչ թե խոսալով է գալի, այլ կոդ գրելով է գալի, փորձի ընթացքում է ձևավորում ամեն մեկի մասին գաղափարը, թե որն է ավելի օպտիմալ, ու իրականում երբ որ պրոյեկտ է սկսում, մի հատ նորից անգամ վերանայում ես, որ հասկանաս հենց քո խնդրի համար, որը ավելի արագ կաշխատի, ու դաժե եթե հաշվարկես տենաս, որն արագ, ամեն դեպքում մի հատ է կտեստավորես, հա, կստուգես, կարող դու հաշվարկը տարել ես ու մի հատ նրբություն բաց ես թողել։ Օքեյ, ահա, հիմա ես սպասում եմ, ես այսքան խոսացի, որ ժամանակ անցնի, դուք ասեք ինչ թիվ է տպելու վերջում։ Այդ 5 6 1 Մի բանի են, մեկը բացատ ունի, նույնը չի, մի բան, մի հատ բացատ աղել 6 6 Հա Հա
Հաբրիկ։ Բայց ընդհանուր առմամբ նկատվում է, որ սա, սա նույնն է։ Այսինքն այն տարը, որը նույնն է, չի ավելացել։ Լիստի դեպքում այս նույնը, հա, կտպել արդեն 7, որովհետև սա ավելանար։ Սա կլիներ արանքում, սա կլիներ վերջում։ Ահա, հիմա մյուս տարը, որը հենց հիմնված էր սրա վրա ու մի 20 անգամ ասեցի, դա մեփն է։ Ու մեփի հենց միտքը այն է, որ եթե մենք ունենք ինդեքսավորված, մեփի դեպքում ինդեքսավորման գաղափարը լրիվ գողանում ենք ու վերցնում ենք մեր ղեկավարության տակ։ Այսա գրե։ Իսկ ինքը հիվալիով ենք աշխատում հենց նա ինքը չէ որպես բան ընդլայնած կոչվի։ Այսա մի վարկյան գրեմ, որ ու հակառակը գրեմ, որ պարզ լինի, հա։ Ահա, հիմա ինչա արված։ Հիմա ասում եմ, ես պահպանում եմ թվերը ու թվերին գտնում եմ ոչ թե թվերի միջոցով, ոնց է ասել, ինդեքսը, չէ՞ վերցնում։ Գետ, ես ինչ ինդեքսը, հա։ Մենք հետը աշխատելու ենք string-ի հետ, այսինքն ես ասելու եմ string ու այդ string-ին համապատասխան թիվը ինքը մեզ տալու է։ Հիմա փորձենք, դրենք օրինակ, put անենք 1, հա, ու ավելացնենք թիվը, այսինքն առաջինը մենք նշել ենք, որ string-ն է, այսինքն այն բառը, որի կամ օբյեկտը, հա, ընդհանուր առմամբ, որի միջոցով գտնելու ենք թիվը, մենք ենք նշել, որ թիվ լինի, բայց այստեղ կարանք երկու հատ string գրենք, երկու հատ տարբեր օբյեկտ ցանկացած կարանք գրենք, որի միջոցով կգտնենք մյուս օբյեկտները։ Ահա, հիմա ավելացնեմ բոլոր տարբերակները, որով կերևա։ Այ, 2 Այսքան ավելացրեցինք, հիմա միանգամից ցույց տամ, որ ես իրեն կարող եմ գտնել հենց այս բառը, system out print map get խոսքի 1, ու plus օրինակ, ուրա, գետ, ուստեղ գրում եմ այն բառը, որի հիման վրա ես ստեղծել եմ ասոցիացիա, հա, 1, հիմա որ տպեմ, ինքը գրի 1, տեսակ չէ, հիմա եթե ես տեղ գրեմ 2, գրեց 2, հիմա որ իսկապես պատկերացնեք այն, ինչը ես ձեզ ասեցի, հա, կարող է բառը ձեր համար
Այդքան էլ հստակ չէ, հիմա ցույց տամ, որ նույնն է։ Ես կարամ ստեղծեմ ուրիշ փոփոխականի, ավելի ճիշտ ուրիշ օբյեկտի հիման վրա, օրինակ double, հա՞։ Սա կլինի օրինակ 2, ու օրինակ 2-ը ինքը փութերը կանի ելնելով double-ի վրա, հա՞։ Ու ստեղ իհարկե պետք է լինի double, հիմա ստեղ կգրեմ 1.0 2.0 ու 3.0, ասենց անա, որ ստորակետի չկոտեք, հա՞, ու հիմա եթե ես ուզենամ տպեմ 3-ը double-ին համապատասխան get 3, այստեղ պլյուս կանեմ, օրինակ 2 get 3.0, չգիտեմ որքանով սա ավելի պարզ օրինակ էր, բայց հիմա մի հատ էլ օրինակ կգրեմ մեթոդ, որ դուք պատկերացնեք, get 3, ու ինքը double-ի տակ հասկացավ, որ 3-ա ու տպեց։ Նույնը կարելի է անել հակառակը։ Հիմա ես կստեղծեմ float ու string, որ արդեն լիարժեք լինի այն ամեն ինչի, ինչ մենք մի քիչ առաջ անում էինք։ Ինձ թվում է բանում չտեսան, YouTube-ում չտեսան։ Ինչի՞ չտեսա։ Այս օրինակը չտեսա։ Վերջ օրինակ։ Դե շատ էր իջ ներքել, հենց շատ ներքև իջնում է, փոքր ցույց է տալիս, որ իրանք չեն տեսնի։ Հիմա հիմա կստեղծվում եմ float, որ ցույց տամ, որ նույնը կարելի անել ցանկացածի հետ ու ցանկացած օբյեկտի հետ, string։ Հիմա ինչ ենք անում, պետք է սարքենք 1, հա, ստեղ 1, ստեղ 1, ու ստեղ մնաց սա, դարձնենք string-եր, ահա, սա իհարկե 1-ն է, ստեղ 2, երեք, հիմա ասում ենք get 2f, ու ստեղ իհարկե կգրեմ 3, ու ստեղ կգրեմ 2f, տեսակ 2f-ը համապատասխանած 2-ին։ Այսինքն, եթե մենք սովորական լիստը ուզենանք ներկայացնենք, ինքը իրանից մոտարապես սենս բան է ստացվելու, որ ցանկացած որ ցանկացած բան, ներկայացնում ենք թիվ, object հարաբերություն, հա՞, պատկերացրիք, այսինքն սովորական massive-ը ինքը այս տեսքը ունի, այսինքն թվին համապատասխանում է ինչ-որ օբյեկտ, իսկ map-ը մեզ հնարավորություն է տալիս աշխատել ոչ միայն թվերի հետ, այլ ցանկացած օբյեկտի հետ, այսինքն ստեղ ասոցիացիա ենք ստեղծում string-երի հետ, ասոցիացիա ենք ստեղծում թվերի հետ, այսինքն դաժե սաղողտող թվերի հետ,
Նույն ձևի կարանք ստեղծենք, օրինակ, ենթադրենք user գոյություն ունի, user հասկացողություն գոյություն ունի, մեկ վարկյան, ես շատ եմ միջացրել, իմ աստեղ մի հատ user սարքեմ, ու ցույց տամ, որ ես կարամ dash user-ին վերեմ այստեղ, ուրեմն էլ dash in, եմ աստեղ մի հատ user-ը սարքում, առանց ոչ մի բանի, կամ էլ ելնելով Armin-ի կանոնից կստեղծենք անուն, այդ user-ը ոնց առանց անում, Armin-ը ես կսպանի, string, անում, մեկ էլ public անենք, որ չանգիստ աշխատանք ես, մարդս, պապկիս դուզ գալ կա բանքամ, հիմա, նայք, ստեղծում եմ ասոցացիա, կանստրուկտր չսարքեց մինիք վարկյան, կանստրուկտր ստեղպետ կիտա, մեկ էլ տարիկ գրենք, որ որ տպենք տարիքնում անում, այսով անջատվ է ժողոտ, ալո, լյաննի, հիմա, ասոցիացիա եմ ստեղծում, string-ի ու բանի միջև, նոր օբյեկտի միջև, map, string, ու user, սրիյան մատ եմ պահից էլ է ասոցիացի է ստեղծում, մի համիտ F-ն ու եսի միշտ տվին կոմպս անջտվավ, ալո, հա, հա, ես սպասում եմ միանը, թե չէ սպասեմ, արդեն ասեմ, հա, միանց ասում եմ են ինչ ասիր ասոցիացի եմ ստեղծում ու անջտվա ես, որ պահը նորից չմ կանստրուկտրը ստեղծեցիր ու։ Հա, ստեղծեցի user, որ ունի անում ու տարիք, ու սարկեցի կանստրուկտրը, հա։ Հա։ Հիմա միատել արի to string-ը սարկենք, հա, իրա, որ սարկենք, to string-ը սարկենք, որ ինքը տպի, թե ինչ պարամետրեր ունի տվյալ օբյեկտը, Եկանք այստեղ ու ասը ես ձեն է գալի ժողուտ ու մոտից է ես չեմ կարա իմա նայան։ Համյակը սվազում, այն պակեն բեկ։ Վազում, լավ, այս գիշերվակ ես, լավ, իմա, սարկեցինք user-ին, որ ունի պարամետրեր ու անպատասխան կանստրուկտր ու հնարավորություն իան տպելու իրա բոլոր պարամետրերով, հիմա սարկեցինք map, որը հիմնված է ասոցիացիայը, որ k-ը լինելու է string, իսկ իրան համապատասխանող արժեքը լինի user, user object, հենց հատուկ վերցեցի ուրիշ object, որ մտացեք, որ ազատ այդ ընտրության հնարավորությունը ազատ, հիմա գնացինք, հիմա սարկում ենք user, առաջի user-ը որ կավելացնենք, հետի հոպարնը լուսինի սիրած, ու հոպարը իհարկե լինելու է new user, վզգո, մեկ էլ ինչ, մեկ էլ տարիքը 18, 18 տարեկան հոպար, լավա չէ, տակ, եկ կսես կոպի պաստանեմ, առագի մեջ, մեկը հոպարնա, մեկը հարևան,
Așa. Dar փոքրատառ վարվան գրեցիք։ Ահա, հիմա հարևանել խճո։ Խճո, ճիշտ։ Դաժե X-ով գրեմ, չէ՞։ Մեկնել եսի մոտ։ Մի բան։ Woman, հա՞։ Woman։ Անձանդ։ Վոմիկ։ Սա 18 տարեկան է, 23 ու 8-ն։ Ահա, հիմա եթե ես ուզում եմ հոպարի մասին տվյալները տպեմ, ինձ ընդհանրապես պետք է ասեմ system out print։ Ահա, так։ Ուրա user-ը ասում եմ get, ուստեղ գրում ենք հոպար։ Հոպարի մասին կարանք տեղեկություն ստանանք։ Հիմա իչն է, միասնեմ ու ծուստեմ։ Ահա, հեսա։ Մեր հոպարը վզգով 18 տարեկան։ Ոհ, չգիտեմ ես ուժանին բոլորը հասկացաք, թե չէ։ Հա, հասկացան։ Դե դու մի անգամ արդեն վրայով սենց ասած անցել ես, գիտես, համար պարզ է, բայց իրենց համար ես շատ նոր ու թարմ երևույթ է։ Չէ, ես կաններ դասը։ Դե, նայա, ինչ կա հետաքրքիր, որ քանի որ մեկը մեփերը մտնենք ցույց տամ, հա, ինչ կա հետաքրքիր, հա։ Չէ, միանգամից ռեալ օրինակի վրա։ Հիմա ես կարամ ստուգեմ տվյալ ցանկում կա արդյոք woman, հա՞։ Օրինակի համար ես ուզում բար ով չես կարում ես։ Հա, չէ, դե շատ կարևոր մի հատ պահ կա, որ պետք է ասես contain ու ինչը, հա՞, contain, contains key, հա, contain key ու խոսքի կարած գտնես մեջը woman կա թե չէ, woman։ Դե եթե կա, կարան խոսքի ասենք, որ տպի այդ woman-ին տպ։ Users get woman։ Ու իհարկե կա, որ կարաս տպե, կարաս ճշտես users խոսքի contain, բայց արդեն value, հա, contain, ուրեր չգերում։ Այն, it's contain value։ Երևի որ շատ մեծացրել ենք, մենք չենք տանում։ Ահա, ու խոսք կարանք պարզենք, ես ինչ բանը կա, թե չէ մեջ։ Մյուսը ինչ կա, որ դե նույն ձևի կարանք ստուգենք ինքը դատար կա, թե չէ։ Compute կա, ես իմ ինչ կա նայում եմ, պետքական բանն են դրանք։ Ամեն ինչն էլ պետքական է, կախված խնդրից։ Այն որ խոսքի դու շատ հաճախ օգտագործես, դա այն է, որ սախ տարերը, սախ քերը քեզ պետք է, հա։ Դրան կոնկրետ հրաման կա, որ դու բոլորը ստանում ես սեթի տեսքով, ցանկալի է տիպը նշել։ Այդ մեր մոտ դե string, ասում ենք string set ուսիկներ, string sets։ Ինչ հիմա map-ի տվյալները set-ի նման է ստանում։ Map-ի key-երը, map-ի key-երը, որը հա, user։ Ասում ենք կարա կտամի, բայց ինքը ստը։ Հա, ասում ենք հեսա։ Դզեց։ Սա key-երը հանեցինք ջրի հետ։
Դե ջրի երես անելուց հետո ցանկացած պահի դու կարաս ոնց որ ցիկլով անցնես։ Այսինքն գետ հանես, օրինակ կապ ցույց տամ, հա՞։ Դաժե ինչ որ ֆիլտրացիա անես, ավելի հստակ ցույց տամ, հա՞, ինչ որ ասում եմ։ Նա մենք ասեցինք այդ քիսետո, որ ընդեի բաները քիերը փոխածից է, հա՞։ Հա։ Իրանց ինֆորմացիաները։ Հա։ Ահա։ Դա ասում ենք string set-ը։ Անեք համար սաղ տպի։ Դա switch միանգամից վերցնենք map։ Է, map չի մենակ users-ը։ Սաղ user-ներին հիմա ասենք տպի։ Get key։ Հասկացա՞ս թե ինչ կատարվեց։ Կերում է, ու ցանկացած պահի կարան գետ անել։ Ճիշտ է, ինչ որ մշակումներ անենք, քեի հետ կապված խոսքի, ենթադրենք թիվը, ասենք, երբ որ այսինչ թվից մեծ է, կամ խոսքի, եթե մեծա տառա, ուրեն հասկանում ես, որ հատուկ անուն է, կա ու հակառակը, եթե փոքրատառ գրված, ուրեմն ինչ որ երևույթա, որ ոչ, այսինքն էս հնարավորությունը տալիս քեզ մշակել, նոր վերցնել իր արժեքը։ Ճիշտ է, դու ցանկացած պահի կարաս աշխատես անմիջապես for-ի-չով, բայց ինքը տակից էլի, այսինքն ինչ-որ բան անելու։ Okay, okay, արդ կոմոդի չտպ է, կոմոդ տպել է user ու իր մեջ ինչ-որ չկա։ Էս է մեկ բարկեն, մի ասնեմ, թե ինքը տպի, ինքը տպի, դու ատեն նայ։ Նա user տպեց, բայց այդ իրա վայլուն չի, սկնքին են հոպարն ու եսի միջը չեն։ Չէ, ես գրել եմ to string, եթե ուզում ես to string-ը փոխեմ, որ պատկերացնես ինչ է տեղի ունենում, հա։ Մի փոխի, մի փոխի։ Էս հեսա, գրում է user, որ user object-նա ու գրում է անու, անունի արժեքը ու տարի, տարիքի արժեքը։ Տվյալ պահին երևի այսքան է, ժամը հեսա 3-ն է անցնում, չտանջում ձեզ, ինչ-որ տեղը ես եմ անեղած։ YouTube-ում մեթը։ Ընդհանուր առմամբ այն գործիքները, որ լիստում տեսակ, օրինակ, դե արդեն գետ, դե փուտը նույն add-ն է, հա, նույն ձևի կարակ նաև օգտագործեք set value, երբ որ տարը վերցնեք ու ասեք ես ինչ արժեք ունի, հա։ Անջատես է, YouTube-ում է։ Վարկյան, սենց մի հատ անցնեմ, որ համոզված լինեմ, մեզ բան չկա։ Դե size-ը իմ կարծիքով քննարկման ենթակա չի։ Remove, հա, այս replace-ը վերանկարագրելն է, էլի։ Так. Չէ, всё, այս բան չկա, որ նացածը կոդ գրելու ընթացքում մի քանի անգամ կհանդիպենք, մի քանի անգամ կքննարկենք ու արդեն երկու անգամ դուք պրոյեկտ որ անեք, արդեն զգալի կիմանակ, հիմնարար։ Ուրեմն պահին ոնց էլ ես անեմ, ինքը մակերեսային է լինելու, եթե ես դաժը շատ ցանկանամ, ես չեմ կարան ձեզ նենց ներկայացնեմ, որ դուք խորքային հասկանաք ինձ երևույթ, նամանավան առաջի թափից ինձ ասաց։ Դեսի ամնամեզ թեմաներից է ճավայի, իմ իմացած ճավայի մեջ, իշկա ես գիտեմ։ Չէ, ավելի մեծ թեմաներ կա, բայց սա այն գործիքն է, որ ոնց որ հիմնականը լինի, հա, ճիշտ է, ինքը Java-ին հետո է ավելացվել, հա,
որպես այդպիսին։ Բայց ինքը շատ է, շատ է դարել ոնց նատիվ, հա, շատ հարազատ է դարել իր համար, ու կոդ գրողները ոնց ուզում ես հարա օգտագործում են լիստը մասիվի փոխարեն, անգամ այն դեպքում, որ հստակ երևում է, որ նույնը մասիվով կարայիր հանգիստանեիր, համարա կաշխատեր համեր, պրոստը արդեն ասած ուղղեցողորում է, որ լիստ գոյություն ունի, հա, բայց եթե ուզում ես ճիշտ օպտիմալ կոդ, միշտ վերանայի ու ընդհանուր առմամբ ազատ ես այն տեսանկյունից, որ կարաս սեփական լիստը գրես, քո ռեալիզացիան լիստի, հենց քո խնդրի համար։ Так, երևի վերջ, երևի ձայնագրությունը անջոտ եմ, հա, ոնց գնում հարցեր ունեք, չեք ուզում տակ մինչև ձայնագրությունը անջոտ, փորձից ելնելով, նաև անջոտ եմ ձայնագրությունը, անջոտեցինք ձայնագրությունը։